üstüne koymuş yuvaz nereye aldı? Ya size kurap pekçem olsun nasıl çıkıdan bak. Ağır topuşum. Acak sün tutsa bervu metre yak yaptı. Ya çem karası ben ya sün tutuş. Yine sar sektörü tutuş. Koştu çem çem karası. Falan alıp falan geliyor. Sana kural nereye yaptı? Bu çocuk çoğun. Միջգրատ տեսչական հանձնաժողովի ժողովը ստեղծված։ Միջգրատ տեսչական հանձնաժողովը աջակցության համակարգ ունաշխատանքներ դրել կատարում հավուր պաշտոնը։ Պարոն Միքայելյան, ազգային ժողովը ես ստորտացա որնակ մեր բաների երկրապահի ժողովածների բան մոտ էջ բացվի օն այդ քրոջների որպեսի իրացել մենք դարանես ուշադրության կենտրոնը պահի։ Դուք եք նախաձեռնել։ Նոր ես նոր եմ։ Ասեն որ Անաչ ուրաներ ծնողների դենցիտի խոսում են, բավական է։ Պարոն Միքայելյան, քարորիա պատերազմի հանգամանքները ճշտող հանձնաժողովի վերաբերյալ տարակարծություններ կան, հա, մասնավորապես ընդդիմադիր դաշտում նշում են, որ դրանով քարորիա պատերազմի պատճառները կասկածի տակ են դրում, այսինքն Ադրբեջանի կողմից դա սկսելու հանգամանքը կասկածի տակ է դրվում։ Դուք ինչպես կմեկնաբանեք շրջանակներում խոսակ Չէ, չէ, բանակին է վերաբերում։ Բանակը մնում է բանակ, պատերազմը թե քարորիա թե արցախյան ու եւ այսօր մեր մոտ երկրապահում քարորիա պատերազմի մասնակիցներից ունենք 60 անդամ։ Ես որ եկել եմ նախագահ երկրապահի դրել եմ բոլոր կառույցների ծրուցել եմ այն կառույցները, հեկները, տարբեր կառույցները, որոնք կապ են ունեցել պատերազմի հետ, այսօր 9-ն է նման կառույցը միացել համագործակցում է։ Ես չեմ ասի առանձնացեք, եկեք միացեք երկրապային, մենք համագործակցում ենք արաբու աշխարհազորային, բալտիկյան մեծ դեմոկրատիներ եւ պլյուս դրանց հրավիրել եմ քարորիա պատերազմի մասնակիցներին, երիտասարդներին, ասեմ, եթե ուզում եք ինչեւ համագում արել, ես արտահայտ ասեմ, եթե ուզում եք դուք ինչեւ համագործակցեն, ես հետո բարձրություններ կնեմ ինձ եւ համաձայնվեմ Հրանց Սարգսյանը, որը քարորիա պատերազմի մասնակից է, այսօր մեր վարչական ապարը։ Պարոն Միքայելյան, կուզեմ նաև սահմանային իրավիճակը գնահատեք։ Հիմա ինչպիսի վիճակ է սահմանը։ Սահմանային իրավիճակը ինչպիսին է լինի, մենք միշտ պետք է պատրաստենք պատերազմին։ Վարչապետը օրինակ հայտարարում է, որ Արցախում կան ուժեր, ովքեր դավադիր ուժերն ու պատերազմ կարող են սկսել։ Դուք երկարամյա փորձ քաղաքականացեք, այս շրջանակները մարտեր են։ Չէ, բանակի հետ կապված է, պատերազմի հետ կապված։ Կարող են նման վտանգ տալ։ Ու այդ փոքր թվականակում կառուցան օմբոգը ադրբեջանական բանակի դեմ կողմը։ Շնորհակալություն եմ մեծ հաղթանակ։ Պարոն Միքայելյան, ես մեծ հավատ հետագայում մեր երիտասարդներին ավելի վստահ կողնեցնում։ Այդ է պատճառը, որ հիմա խոսները նշում են, որ ապրիլյա պատերազմը։ Լավ, ուրիշ բաներ չենք խոսում։ Տարածաշրջանային իրավիճակը ինչպես է գնահատում ԱՄՆ իրան հակամարտությունը, Վրաստան Ռուսաստան հակամարտությունը։ Խոշոր դիմությունների վերադասավորումը ոչ որ մենք լինելու նման կարգի պետություն, պիտի ավելի համախմբված լինենք, ավելի պատրաստ լինենք, ոչ ոք չարացի։ Հայաստանը սպառագայում ի՞նչ գործ կարող է լինել։